Kırçan, Matsarashvili, Լորի ամենաունիվերսալ ֆուտբոլիստներից մեկը, որին այս առաջնությունում տեսել ենք ամենատարբեր դիրքերում, Մաթեոս, եւ ահա լրջորեն խաղի մեջ մտավ Մալաքյան, լավ գործեց Մալաքյանը, Հովանեսյան, փոխանցում տուգանային հրապարակ, Հովանեսյանը կրկին կատարեց փոխանցումը, դուր պասած զողն է փրկում Լորին, ահա եւ Արարատ Արմենիայի շանսը, առաջը շարժվում Դեյվիդը, ունի ձախից տարբերակ, Չաբի Աուզմենդի, հարված եւ դուր պասած զողն է օգտության ասնում Արարատ Արմենիային, իրացված է տուգանայինը, Մենեզես, Դանիելյան, 0-0 ձեռնտու չէ այս արդյունքը կողմերից եւ ոչ մեկին, ձեռնտու է միայն մրցակից թիմերին, Լուիս Օգանա, Դեսիրեի հարվածը անչափ նպաստավոր դիրքից եւ որոշ դրվագներում ուղակի բախտը ժպտաց Արարատ Արմենիային, այս թիմն էլ ուներ իր շանսերը, սակայն նպաստավոր դիրքերից վրիպեցին գործող չեմպիոնի ֆուտբոլիստները։